חיזקה? היום? Warum sie da nicht schenken, liebe Urietero? Jepet, Tapel, Kef, Schenkarel, und da sind sie schon ein paar Tore wahr. Arabozian in Los Angeles, ich habe eine Kopf. Kahan, die Pink in Schenpatrastelu, der Schenboroschen, war Arabozian Gartner, aus Arnar, eine Kabatem, Geboroschen. Ich bin Kasse, Jurisch. Menü չկա, ուզում եմ ասել, բայց կարևորը որոշումը կա, հանդիպելու ենք։ Կարևորը լիքը կծած խնձոր ունենք, որ աչից ձախից կծում դեն են նետում։ Դրանից ունենք, բայց դժվար խնձորով մի բան պատրաստենք։ Երևի այսքանը կհանդիպենք ավելի մանրամասն կշփվենք։ Այդ ապերիկի խնձորները կուտես, ապերիկի սատները։ Այո։ Այո, կերեք ու գնում եք պարկեք։ Երեխաները պարկում են, մենք լավ է, լավ անցավ, բայց այս հյուրերից հետո ապսենները ինչ լավ չի, ինչ լավ չի անցնում, այդ իսկ պատճառով, ես հիմա ձեզ թողնում եմ, դուք ինչ անում եք, ես էլ սիրուն մաքրում, դասավորում եմ, որ առավոտյան հանդիպում ենք, այստեղ կհանդիպում եք դուրսը, այստեղ, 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 այստեղ